Ազգային ժողովի նիստը սկսվեց 20 րոպե ուշ։ Իմ քայլի որոշ падգամավորներ ձնառաջանապարհների պատճառով ժամանակին տեղ չէին հասել։ Իսկ օրակարգում սահմանադրական օրենքի քվեարկություն էր։ Խորհրդարանը ընդունեց կադաստրային գնահատման կարգը սահմանելու մասին օրինագիծը։ Այն վերաբերում է մի քանի հազար քաղաքացիների։ Եթե ունեն ինքնակամ շինություններ, կարող են մինչև այս տարվա հունվարի 31-ը դիմել իրենց համայնքներին, և եթե դիմում լինի մինչև հունվարի 31-ը, դրական որոշման դեպքում իրենց համար կգործեն նախկին ցածր կադաստրային արժեքները։ Բացի սա, այն մարդիկ, որոնք ձեռք են բերել հողամաս հետագա վճարման պայմանով, եթե վճարումները կատարեն 2021 թվականի ընթացքում, կվճարեն նախկին ցածր արժեքով։ Մեկ այլ նախագծով ներդաշնակեցվում է Եվրասիական տնտեսական միության անդամ պետությունների ակցիզային հարկը։ Խոսքը ծխախոտի մասին է։ Անկախ այս գործընթացից Հայաստանում ակցիզային հարկի աստիճանական ավելացման քաղաքականություն է իրականացվում։ Նախատեսվում է մինչև 2023 թվականի ավարտը տարեկան 25%-ով բարձրացնել ծխախոտի արտադրանքի ակցիզային հարկը հարկի դրույքաչափը։ Միգուցե անհրաժեշտություն լինի 2024 թվականի համար նույնպես, ինչպես դրա նախորդող տարիների, 15-ից 20%-ով բարձրացնել ծխախոտի արտադրանքի ակցիզային հարկի դրույքաչափերը։ 2024-ի ավարտին ծխախոտային արտադրատեսակի ակցիզային հարկի դրույքաչափը կարող է լինել 35 եվրոյին համարժեք դրամ։ Ազգային ժողովում նաև քննարկվեց Հայաստանի և Ղազախստանի միջև դեպի մեր երկիր նավթամթերքի մատակարարումներին վերաբերող նախագիծ։ Դրանով ղազախական նավթամթերքը մեր երկիր առաքվելու դեպքում որոշակի չափականակի և տեսակների պարագայում ազատվելու է մաքսատուրքից։ Ինչ ծավալով այդ նավթամթերքը կառաքվի Հայաստան և ինչպես կնպաստի կամ ինչ չափով կազդի Հայաստանի նավթամթերքի արդեն ներքին սպառման շուկայի վրա, ժամանակը ցույց կտա։ Այս նստաշրջանում առաջին ընթերցմամբ ընդունվեց սեպտեմբերի վերջին շաբաթ օրը որպես ազգային փոքրամասնությունների օր նշելու նախաձեռնությունը։ Խորհրդարանը սպառեց օրակարգը։ Իզաբելա Հովանիսյան, Արման Թովմասյան, Էպիկենտրոն։